Մեր հանրությունը ուղղակի ճիշտ պիտի հասկանա, էլի, մեր մտահոգությունները ու իրականում վախերը, սարսափները, եթե կուզեք, որովհետև մենք տեսել ենք ձեր բանակցությունների հետևանքը, տեսել ենք ձեզ անվտանգության երաշխավորի կարգավիճակում։ Դրանից էլ բխում են բոլոր մտահոգությունները ու պատկերացումները, թե ինչ է մեզ սպասվում։ Հիմա այնպես լուրջ դեմքով այս ամբիոնից խոսում ենք խաղաղության փաստաթուղթ, խաղաղության բանակցություններ, ոնց որ այդ ամեն ինչ իսկապես կա, լուրջ է ասում։ Այսինքն Ադրբեջանի հետ, հիմա որ մեր հանրությունը ուղղակի քանի որ պարտավոր ենք, որ ճիշտ պատկերացնի ինչ է կատարվում, Ադրբեջանի հետ քննարկվում է միակողմանի զիջումների փաստաթուղթ, որը ամրագրում է այն, ինչ մենք զիջել ենք մինչև այս պահը, դուր չի փակում Ադրբեջանի նոր պահանջների համար, ու ես մի րոպե 10 վայրկյանում փորձեմ հիմնավորել դա։ Ես մի կողմ եմ թողում անգամ այն պայմանները, որով բանակցում եք դուք, այսինքն փաստացի ուժի սպառնալիքի կիրառման տակ գերիների պայմաններում ու զորքերի Հայաստանի տարածքում գտնվող։ Ինչ է տեղի ունեցել դուք նոյեմբերի 9-ից հետո մենակ։ Սյունիքի զորքերը ետ եք քաշել, ասել եք պատերազմի վտանգի պատճառով ետ եմ քաշում ձեր որոշումով։ Արցախի հարցը այլևս չեք քննարկում բանակցություններում Ադրբեջանի պահանջով, և վերադարձ իրավունքի հարց չեք քննարկում նույն Ադրբեջանի պահանջով։ Տավուշյան առաջնագծից զորքերը միակողմանի ետ եք քաշել Ադրբեջանի պահանջով։ Հայաստանում Ադրբեջանը ասում է, Հայաստանը սահմանադրությունը պիտի փոխի, Հայաստանում այդ օրակարգը սկսվում է ու անգամ նախանշվում է ընտրությունների օրը։ Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչելը դեռ արդեն սկիզբներ է ամեն ինչի։ Ադրբեջանում բողոքում են, որ ընդդիմադիրները ծանոթացել են խաղաղության բանակցային փաստաթղթերին, դուք դրանից հետո արգելում եք այդ ամեն ինչ անել։ Հիմա այսքանից հետո պարզ տրիվիալ հարց կա, որին այդպես էլ չեք կարողանում պատասխանել։ Այս մի փոքր մասն են ամեն ինչ, ինչ որ դուք ես ընթացքում զիջել եք ու դեռ զիջելու եք։ Ադրբեջանը ի՞նչ է զիջում, Ադրբեջանը ի՞նչ է զիջում։ Իրականում էսա պարզ հարց ու անկյունաքարը, ոչինչ չի զիջում, դրա համար էլ միակողմանի զիջումներ են, դրա համար չկա բանակցություն, չկա բանակցություն, որտեղ զիջող կողմը մեկն է։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համաձայն կլինի, լրենք, վերջացնենք ես։ Շնորհակալ եմ հարցի համար, դուք ասցիք, որ Սյունիքից մենք զորք ենք հետ քաշել, մենք Սյունիքից զորք ետ չենք քաշել, որովհետև երբ որ դուք այնտեղը անվանում եք, որ դա զորքա հետ քաշվել, անվանում եք Սյունիք, դուք դրանով դուր եք բացում Ադրբեջանի համար, որ ասի արևելյան Զանգեզուր, արևմտյան Զանգեզուր։ Դուք խոսում եք Տավուշի զորք հետ քաշելու մասին, մենք Տավուշում զորք հետ չենք քաշել։ Դուք ասում եք խաղաղություն լուրջ եք ասում, ես ասում եմ այո, լուրջ եմ ասում, որ ձեր կողքին նստած ընկերը և ոչ միայն ինքը ասում էր, որ Կիրանցի համար ապոկալիպսիս էր կանխատեսում, այո, Կիրանցում այսօր կա խաղաղություն, Կիրանցում այսօր կա խաղաղություն։ Դուք էիք ասում, որ Կիրանցի դպրոցը չի լինելու, Կիրանցը չի լինելու, ասում եք Կիրանցում ճանապարհ չկա, Կիրանցի կենսագործունեությունը խաթարված է, եկեղեցին մսկիթ է դառնալու, այդ ամեն ինչը, բա այդ ձեր ասած կներեք էլի, այդ ստերի համար ո՞վ է պատասխան տալու։ Այսինքն դուք տենց ասում եք, հետո տենց ոնց որ ոչ մի բան չի եղել, չեք նկատում։ Բա գնացեք ցույց տվեք այդ բանը մսկիթ դառած եկեղեցին։ Բա գնացեք ցույց տվեք, որ բանում ասում էիք, վայ, ոնց են Կիրանցի երեխեքը դպրոց գնալու։ Գնացեք նայեք, տեսեք Կիրանցում երեխեքը դպրոց գնում են, թե չեն գնում։ Գնացեք տեսեք Կիրանցում երեխեքը վախեցած են, թե վախեցած չեն։ Գնացեք տեսեք Կիրանցի ժողովուրդը վախեցած է, թե վախեցած չի։ Գնացեք տեսեք Ոսկեպարի ժողովուրդը վախեցած է, թե վախեցած չի։ Գնացեք տեսեք Բաղանիսի ժողովուրդը վախեցած է, թե վախեցած չի։ Այդ դուք էիք մարդկանց գնում համոզում, որ ասում եք, այ, 16 միլիոն դրամների ծրագիրը, հա, բան չա, այսօր մարդիկ փողոցներում կանգնացնում են, ասում են մի ռոպե, 16 միլիոն բանի ծրագիրը ինչ եղավ։ Եվ ընդ որում էլի եմ ասում, շատ կարևոր է մի բան, ես իմ ասուլիսում էլ ասցի, մենք այդ մտածողության, այդ ռեժիմից էլ պետք է դուրս գանք, որ մենք հաղթեցինք, Ադրբեջանը պարտվեց, Ադրբեջանը հաղթեց, մենք պարտվեցին։ Այն, ինչ որ մենք այսօր անում ենք, մեր արածի ֆոկուսը Ադրբեջանը չի, որ ինքը զիջի կամ չզիջի, մեր արածի ֆոկուսը Հայաստանի Հանրապետությունն է և նրա պետական շահերը։ Մենք ինչ որ անում ենք հանուն Հայաստանի Հանրապետության պետական շահերի, անկախ նրանից որևէ մեկը որևէ բան զիջում է,
թե չի զիջում։ Մեր նպատակն այն չի, որ Ադրբեջանը բան զիջի։ Մեր նպատակն այն է, որ մենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, զարգացումը եւ պետության հարատեվությունը ապահովենք։ Եվ ստեղ մտածողության հարթությունների հարցը, մտածողության հարթությունների հարցը։ Եվ այդ մտածողության հարցությունների սնանք եւ ոչ սնանք լինելը, հա, 4 ամիս առաջ խոսում ենք իրանցի մասին։ Դեկեք այսօր գնանք տեսնենք իրանցում ինչ իրականությունը։